Հայոց եկեղեցու պատմություն առարկայի 2022-2023 ուսումնական տարվա Օլիմպիադայի մրցանակակիր աշակերտները քրիստոնեական դաստիարակության կենտրոնի տնօրեն Հայոց եկեղեցու պատմություն հանրապետական առարկայի հանձնաժողովի նախագահ Տեր Զաքարիա Ծայրագույն վարդապետ Բաղումյանի ուղեկցությամբ հանդիպեցին ամենայն Հայոց կաթողիկոսի հետ։ Աշակերտները Հայաստանի գրեթե բոլոր մարզերից էին։ Սուրբ Էջմիածնի Գարեգին առաջին կրթական կենտրոնում ողջունից ու աղոթքից հետո ամենայն Հայոց կաթողիկոսը իր հայրական օրհնությունը և շնորհավորանքները հղեց ներկաներին։ Նորին սրբությունն ընդգծեց, որ իր համար ուրախալի է տեսնել առարկայի հանդեպ ցուցաբերվող հետաքրքրությունը, որի վկայությունը ամեն տարի Օլիմպիադաներում արձանագրվող արդյունքներն են։ 1988 թվականին, երբ ես սովորում էի Երևանի թիվ 163 միջնակարգ դպրոցում, 4-րդ դասարանն էի, մեզ բերեցին Մարաթոր Սուրբ Էջմիածին, որտեղ մենք առիթ ունեցանք հանդիպելու Վազգեն առաջին Վեհապար հայրապետին, ստանալու մեծ հայրապետի օրհնությունը, և ինձ համար շատ կարևոր էր, և մինչև այսօր հիշում եմ, ոսկե տառերը և ոսկե խաչը։ Եվ իսկապես յուրաքանչյուր հայ մարդու և հատկապես աշակերտի համար պատե առիթ է նմանատիպ դեպքերում հանդիպել Հայոց հայրապետին, ստանալ նրա օրհնությունը, լսել նաև նրա պատգամը։ Ուսումնական այս տարվա Օլիմպիադայում 46 մրցանակակիր է եղել առաջին, երկրորդ և երրորդ կարգերում։ Աշակերտների մի մասը ամեն տարի է մասնակցում Օլիմպիադային։ Անցած տարի ես շահել էի Կովասանակիր և չէի հանդիպել Վեհապարի հետ, իսկ այս տարի առաջին անգամ հանդիպեցի և շատ լավ զգացողություններ ունեցա։ Հանդիպմանը Տեր Զաքարիա Ծայրագույն վարդապետ Բաղումյանը Վեհապար հայրապետին ներկայացրեց Օլիմպիադայի աջող արդյունքները։ Իր հերթին Վեհապար հայրապետը անդրադարձավ նոր կրթական չափորոշիչներին և հույս հայտնեց, որ աշակերտները անգամ առարկայի դուրս մղման դեպքում կշարունակեն ուսումնասիրել մեր եկեղեցու դերն ու ավանդը Հայոց պետականության կայացման և պահպանման գործում։ Հայրապետը ընդգծեց նաև Հայոց եկեղեցում ստեղծված ազգային, հոգևոր և մշակութային արժեքներին հաղորդ դառնալու կարևորությունը։ Աշակերտները հանդիպման ընթացքում հնարավորություն ստացան հարցեր հղել ամենայն Հայոց կաթողիկոսին։ Հարցերը վերաբերում էին մայր տաճարի վերաբացմանը, Վեհապար հայրապետի գործունեությանը։ Գարեգին երկրորդը հորդորեց աշակերտներին լավ սովորել, շարունակ կրթել միտքն ու հոգին։ Իրականում Վեհապարին տեսել էի միայն էկրաններից այն կողմ ու շատ մեծ զգացողություններ ունեմ, հույզեր ունեմ կապված այսօրվա հանդիպման հետ, մեծ պատիվ եմ զգում, որ կարողացա առկա ձևով շփվել, իմ հարցերը հղել, լսել նրա պատասխանները ու պատգամները։ Ես շատ ոգևորված եմ և էլ ավելի լավ կսովորեմ մեր առարկան և խիստ էական նշանակություն եմ տեսնում մեր առարկան այս օրերում հիմնականում մեր հոգևոր մշակութային կյանքի զարգացման համար։ Օլիմպիադայի հաղթողները նվերներ ստացան Վեհապար հայրապետից։ Հանդիպման ավարտին նրանք այցելեցին Մարաթորի Գանձատուն։ Սարաղազարյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական Կյանք։